Կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Ռիմա Գևորգի Աղայան Մկրտչյանը, ծնված 1948 թվականին Նինոծմինդայի շրջանի Փոկա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա ապրիլի 15-ին ժամը 13:00-ին Փոկայի գերեզմանատանը։ Ռիմա Մկրտչյանի զաւակները խորը վշտով սգում են իրենց սիրելի մայրիկի մահը։ Մշուշոտ մի օր, հուսահատ, անզոր, գերի կդառնամ ցավերից տանջող։ Ու կմոտենա իմ մահն ինձ անտես, կհալվեմ դանդաղ այրվող մոմի պես։ Իմ հրաժեշտի վերջին վայրկյանին կուզեի տեսնել իմ զաւակներին։ Սնարին հանգչող աղոտ աչքերով, կարոտով նայեմ, ժպիտով վերջին։